Մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումներից մեկի Արորիայի առանձնահատուկ դրվագներն է ներկայացնում իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը։ Այն հարցին, թե ինչպես եղավ, որ իրենց հարևան ադրբեջանցիները հանկարծ այլափոխվեցին, Խաչիկցիները պատասխան չեն գտնում։ Արտուշ պապը հիմա տարիներ անց էլ ցավով է հիշում պատերազմի դժնդակ օրերը։ 2 տարի կարի վակացել։ Հա, պոստի կնացել եմ, բայց մահագևեր եմ տալի կնացել պոստի գալի։ Որի նախոդ մի հրացաններ նրանով, որի մի բան, ես մի բան, միշտ որ ասենք օգնություն երկալի դաշից։ Աբովյանից եկել են, Մարտունո ռայոնից եկել են, մեր ռայոնի յուղերից եկել են, ստեղ բոլորն էլ պոստի են կանել։ Թուրքը չի մտել ստեղ, թուրքի հերն էլ անընդհատ։ Նրանք վախնեն մեզ, մենք վախնելու ոչ մի բան չունենք։ Խաչիկ գյուղի ինքնապաշտպանական մարտերը սկսվել էին 1989-ի մարտից, 1990-ին պաշտոնապես կազմավորվեց գյուղի կամավորական ջոկատը։ Խաչիկին սպառնացող վտանգին դեմ հանդիման կանգնեցին շրջանի տարբեր բնակավայրերի ազատամարտիկներ, Խաչիկի ջոկատը, Արաբո, Սացունցի Դավիթ, Արամո, Սիսական, Աբովյանի եւ այլ կամավորական ջոկատներ, հատուկ գնդի ստորաբաժանումներ։ Ծանր մարտեր էին հատկապես 1992 թվականի մայիսի 2-ից 4 նկատ ժամանակահատվածում։ Փոխադարձ հետակոծումներից հետո հայ ազատամարտիկները գրոհեցին հակառակորդի դիրքերի վրա, ոչնչացնելով, բռնագրավելով մեծ քանակությամբ զինամթերք։ Հակառակորդը թողնելով բազմաթիվ զոհեր հեռացավ սահմանային գոտուց։ Խաչիկում մարտական լայնածավալ գործողություններն ավարտվեցին։ Թեժ մարտերի թատերաբեմը մեծ մասով տեղափոխվեց Արցախ։ Գյուղի մի խումբ կամավորականներ տարբեր ջոկատների կազմում հակառակորդին այս անգամ դիմավորեցին Արցախի մատույցներում։ Մարտական գործողությունների ավարտից հետո էլ նրանցից շատերը վերադարձան հայրենի Խաչիկ, այստեղ կազմավորված ստորաբաժանումներում ծառայությունը շարունակելու։ Նրանք, խաչիկցիներն ու իրենց զավակներն են այսօր հայոց բանակի մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումների հետ հսկում գյուղի անդորը։ Մեծից փոքր, կին թե տղամարդ, անհրաժեշտության դեպքում պատրաստ են հայ զինվորի կողքին կանգնելու։ Այսպես է մտածում նաև գյուղի դպրոցի պատմության ուսուցչուհի Սիրանուշ Հարությունյանը։ Իհարկե, բնականաբար, որտեղ մենք ծանոթ ենք պատմության բոլոր դասերին, բանակ իր տեղն ունի, աշխարհազորի իր տեղն ունի։ Վլադիկը հյուսիսարևելյան սահմանամերձ գյուղերից մեկում է ծնվել ու մեծացել։ Այժմ ծառայում է զինված ուժերի հարավ-արևմտյան սահմանային գոտում։ Ասում է, որ մեծ պատասխանատվություն է զգում։ Գուցե այս պահին Խաչիկցի մի տղա էլ իրենց գյուղի սահմանն է պահում։ Իր ծնողներն ու հարազատները նրան են պարտական խաղաղ օրերի համար։ Ինքն էլ պարտավոր է պաշտպանել Խաչիկցի տղայի ծնողներին։ Արդեն երկար տարիներ Մերուժանն ընտանիքի հետ բնակություն է հաստատել Ռուսաստանի Դաշնությունում։ Հարցնում եմ, ինչպես եղավ, որ որոշեց վերադառնալ եւ ծառայել ազգային բանակում։ Հպարտն եմ զգում, որ իմ հայրենիքի համար ծառայում, որ ես դե դիտքեր եմ պահում, իսկ մարդիկ հանգիստ քնած են իմ հույսով։ Մերուժանը գիտե, որ Արցախյան պատերազմին մասնակցել են նաև բազմաթիվ սփյուռքահայեր, իսկ մեր պատերազմը դեռ չի ավարտվել։ Ուստի հատկապես այն տղաները, ովքեր ծնվել են Հայաստանում, բայց ինչ-ինչ պատճառներով ապրում են արտերկրում, պարտավոր են գալ ու մասնակցել իրենց երկրի պաշտպանության գործին։ Մի քիչն էլ Իջևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի շրջանավարտ է։ Ավարտել է ուսումն ու զորակոչվել բանակ։ Կարծում եմ ամեն մի զինվորի, ամեն մի հայ տղայի համար դա մեծ հպարտություն է կարողանալ պահել իր ընտանիքը, պաշտպանել երկրի սահմանը, եւ այդ հպարտության զգացումով էլ այսօր պահում եմ մեր երկրի սահմանը։ Առիթից օգտվելով հանգստի ժամերին ընկերներին հայոց պատմության ուշագրավ դրվագներին է ծանոթացնում։ Պատմում փշալարից այն կողմ մնացած հայկական պատմական տարածքների մասին։ Վստահ է, հայրենաճանաչողությունն է հայրենիքի պաշտպանին ոգեշնչող ամենամեծ ուժը։ Գումարտակի հրամանատար մայոր Ռուբեն Վարդանյանն էլ մշտապես սահմանապահ զինվորի կողքին է։ Հատկապես այս օրերին, երբ հակառակորդը ակտիվացել է նաև այս հատվածում, անհրաժեշտ է կատարելագործել անձնակազմի մարդ վարելու հմտություններն ու բարձրացնել զգոնության մակարդակը։ Ըստ այդմ, հրամանատարը լինում է մարտական հենակետերում, անձամբ զննում տեղանքը, անհրաժեշտ ցուցումներ տալիս դիրքի ավակին ու հենակետի անձնակազմին։ Դիրքերից ցած գյուղի վարելահողերն են։ Մի փոքր այն կողմ հակառակորդը։ Հրամանատարից հետաքրքրվում եմ, արդյոք հակառակորդը չի խոչընդոտում գյուղական աշխատանքները։ Պատասխանը կարճ է եւ հստակ. Թող փորձեն։